քաղաքական ուսուցիչ է լինում, իրենք չեն խառնում, այս մասով սա կարող է ազդել ձեր տեսակետների վրա։ Տեսեք, ուրեմն շատ վատ է, երբ որ քաղաքական գործընթացների մեջ կողմերը սկսում են սեփական տեսակետը ամրապնդելու համար տեքստի հետ խաղալ փաստերի հետ, խաղալ ձևակերպումների հետ։ Վենետիկյան հանձնաժողովի նախագահի հայտարարությունը շատ պարզ ու լավ անգլերենով գրած է։ Գովում է ընթացիկ բարեփոխումների քաղաքական կամքը, մինչ այդ եղած բոլոր մանր եւ միջին կարգի խնդիրների լուծման փորձը, բայց վերջում տալիս է ամենահստակ քաղաքական գնահատականը։ Առ այն, որ Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումը հետեւյալն է. հիմնարար փոփոխություններ չի կարելի անել ընտրություններին այդքան մոտիկ ժամանակահատվածում։ Հիմնարար փոփոխություններ։ Սա նշանակում է, որ բոլոր նախկինում թվարկած փոփոխությունները հիմնարար չեն, էական չեն։ Հետևաբար ակնհայտ է այն, ինչ որ ասում էի ես շաբաթներ առաջ, պետք չէր հասնել Վենետիկ, որպեսզի նորից լսել նույն կարծիքը։ Կարելի էր Հայաստանում ստեղծել քաղաքական երկխոսության այդ հարթակը, որտեղ քաղաքական ուժերի հետ համաձայնության գայինք ոչ թե մեր սկզբունքների, այլ եվրոպական ժողովրդավարության սկզբունքների։ Ինչ է ասում Վենետիկի հանձնաժողովի նախագահը։ Ասում է փոքր միջին փոփոխությունները օքեյ են, բայց խոշոր փոփոխություններ չեն կարող արվել ընտրությունից 1 տարի առաջ։ Այդ դժգոհությունը կամ վերապահումը կարող է մեղմվել, less relevant, եթե քաղաքական կոնսենսուս լինի, ոչ թե վերանա, այլ կարող է մեղմվել, որովհետև այդ դիրքորոշումը ոչ թե ՀՀԿ-ի Մելիք-Ադամին 2-ից բերած դիրքորոշումը, այդ դիրքորոշումը Եվրոպայի խորհրդի ժողովրդավարական լավագույն ավանդույթներ ունեցող կառույցի դիրքորոշումն է անկախ երկրից։ Նույն բանը իրենք ասում են Վրաստանի դեպքում, Մոլդովայի դեպքում, Ուկրաինայի դեպքում, Գերմանիայի դեպքում, այսինքն խնդիրը նա չէ, որ Վենետիկի հանձնաժողովի նախագահը հատուկ ՀՀԿ-ի համար այդ լուրջ կռվանը թողել է։ Խնդիրը նա է, որ կան սկզբունքներ, այդ սկզբունքների վրա չի ազդում Թավշյա հեղափոխությունը հայաստանյան, այդ սկզբունքները եվրոպական ժողովրդավարության սկզբունքները չեն կարող փոխվել Հայաստանի վարչապետի կամքով, այդ սկզբունքները չեն կարող փոխվել ազգային ժողովը պաշարելով, դա եվրոպական ժողովրդավարության սկզբունք է։ Ինչքան ուզում եք ասել, որ կա քաղաքական ճգնաժամ, կա հատուկ վիճակ, հասկանալի է, եթե հատուկ վիճակ է, ապա կներեք, այսօրվա խորհրդարանի նիստը կայացավ հանրապետական պատգամավորների ներկայության շնորհիվ։ Հիմա եթե մեր իշխանությունները այսօրվա չեն կարողանում կայացնել քաղաքական ստույգ որոշում, իրենք ինչ են ուզում, արտահերթ ընտրություններ, թե ընտրական օրենսգիրք փոփոխված։ Ընտրական օրենսգիրքը խոշոր փոփոխություններով, եթե ընդունվի էլ առանց քաղաքական կոնսենսուսի ընդունվի, կստացվի, որ հակասում է ժողովրդավարության դասական կանոններին։ Այսօր մենք դա չենք զգում երևի, թե բոլորը ուրախ ենք, երջանիկ ենք, թե հեղափոխական ենք, էյֆորիա է, վարչապետը լայվ կմտնի, նորից մի բան կդզի, կանցնի, կգնա, բայց դա հարցը ուղղելու է, դա դզելու է հարցը։ Կոնսենսուս բացառում է պարոն Աշոտյան։ Կուսակցության խմբվածության կարծիքը, չեմ կարծիք Շուշան, նայեմ քեզ պատասխանը։ Կուսակցության կարծիքը պատմե քննարկումների պահին, այն է, երբ որ քննարկվի խմբակցությունների տեսակետները կարտահայտի շատ մանրամասն, շատ հիմնավորված, բայց ես դες ասում եմ դրան չհակասող, գուցե գալի կարծիքը համալրող բան։ Կան ժողովրդավարության կանոններ, ինչպես կան ֆիզիկայի օրենքներ, կենսաբանության օրենքներ, քիմիայի օրենքներ, կան ժողովրդավարության կանոններ, եւ ոչ մի Թավշյա իշխանափոխություն եւ ոչ մի Եվրոպայի խորհրդի անդամ երկրում չի կարող փոխել եվրոպական դասական ժողովրդավարության կանոնը։ Ինչքան ուզում է Արարատ Միրզոյանը իմ գործընկերը գնա Վենետիկ, ինչքան ուզում է Նիկոլ Փաշինյանը վարչապետի պաշտոնակատարը մտնի լայվ, ինչքան ուզում եք մար բերեք պատուանի տակ ինձ հիշատակեք, դա չի փոխվել։ Դա դասական քաղաքագիտական կանոններ են։ Հետևաբար, եթե ուզում ենք իրոք ժողովրդավարություն անել, կառուցել երկրում հակաժողովրդավարական կանոններով, պարզապես աբսուրդ է։ Հետևաբար, իմ տեսակետը շատ պարզ էր ասած շաբաթներ առաջ։ Եթե ուզում եք հապճեպ խորհրդարանական ընտրություններ, ապա ինչպես նշեց պարոն Բուկիկյան, լրջագույն ընտրական օրենսգրքի լրջագույն փոփոխություններ անել չեք կարող, պարոնեք։ Կարող եք քվեարկել տալ, կարող եք ճնշել էլի պատգամավորներին, համոզել, բերել, նստացնել, խնդրել, չգիտեմ ինչ։
բայց դա չի լինելու այն, ինչի մասին դուք խոստանում եք հայ հասարակությանը։